Պարոն նախագահ, մեր հարցերը շատ-շատ են։ Կարծում եմ ձեր ասելիքը նույնպես։ Շնորհակալություն ձեզ այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Մինչև բուն հարցազրույցի հարցերին անցնելը, ես կուզենայի առաջինը իմ ցավակցությունը հայտնել մեր բոլոր զոհերի հարազատներին, այդ թվում նաև այս ճարապաստիկ պայթյունի հետևանքով ունեցած զոհերի, մեր վիրավորներին ցանկանալ ապաքինում և առողջություն։ Եվ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Հոկտեմբերի 20-ին դուք հայտարարել եք, որ հարցազրույց կտաք ՀՄԿ-ին, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությանը։ Ձեր պլանները փոխվեցին և ինչու։ Ճիշտ ասած, իմ նպատակների մեջ հենց առաջի հարցազրույցը տալը եղել է հենց Արցախի Հանրայինին, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ ՀՄԿ-ի տաղավարում, ավելի կոնկրետ Պետրոս Ղազարյանի հարցազրույցի այդ հաղորդման շրջանակներում հրավիրված անձին քնչեցրել են կեղծ և իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ, և հենց այդ տաղավարից էլ ես ցանկանում էի հերքել և պարզաբանումներ տալ այդ տեղեկություններին, սակայն նաև ես նման կարգադրություն եմ տվել, որ պայմանություն ձեռք բերվի այդ հարցազրույցը անցկացնելու համար, և տևական ժամանակ անց մենք չենք ստացել որևէ պատասխան, և ես հրաժարվել եմ այդ հարցազրույցը Պետրոս Ղազարյանի տաղավարում անցկացնելու, և դրա համար այսօր անցկացնում ենք հարցազրույց հենց Արցախի Հանրայինի հետ։ Սկսենք սկզբից, ձեր ընտրությունից, ինչպես առաջադրվեց ձեր թեկնածությունը Արցախի նախագահի պաշտոնում։ Ես տեղյակ եմ, որ այդ հարցը շատ գեներացվում է և կեղծ օրակարգ համոցրվել, նման թեզեր, թե որոշակի պադվալային պայմանությունի արդյունքում եմ իմ թեկնածությունը առաջադրվել, դա կեղծ օրակարգ է և չի համապատասխանում իրականությանը։ Իրականում հարցը հետևյալն է, որ Արցախի ազգային ժողովում գործող 5 քաղաքական ուժերից 4-ը դիմել են ինձ, և մենք բավականին երկար քննարկումներ ենք ունեցել, որից հետո իրենք որոշել են առաջադրել իմ թեկնածությունը որպես հանրապետության նախագահ։ Դուք էլ եք հիշում, որ 2020 թվականի ընտրություններին մենք ունեցել ենք 14 թեկնածու, սակայն այս բարդ իրավիճակում մենք գրեթե չենք ունեցել ցանկացողներ այդ բեռը վերցնել իր վրա, որպես թեկնածու շոշափում էր իմ անձը, և ինչքան ես տեղյակ եմ և վերջում էլ դա պարզվեց, դա Սամվել Բաբայանի թեկնածություն էր, որը նաև չի առաջադրել հենց իրեն կուսակցությունը, որ ինքը համարում է հանրապետությունում երկրորդ ուժը։ Ինչ վերաբերում է, ինչու են կանգնել իմ թեկնածության վրա, ես ուզում եմ պարզ պատասխան տալ, որ ես իմ անցած ճանապարով և Արցախի Հանրապետությունում իմ ապրած տարիները երևի թույլ են տվել այն քաղաքական ուժերին, որոնք առաջադրել են իմ թեկնածությունը, հաշվի առնելով, որ ես չունեմ հանցավոր անցյալ, չեմ դատվել ծանր հանցագործությունների համար, ես իմ աշխատանքի ընթացքում չեմ ունեցել քրեական գործերի վրա հարուցված յուրացումների, պետության հասցրած վնասի կամ բարոյական այլ խնդիրներ։ Երևի հենց դա է եղել այն պատճառը, որ այդ քաղաքական ուժերի մեջ նաև շրջանում ունեցել է այդ կոնսենսուսը։ Իհարկե, ես հասկանում էի, ինչ դժվար պատասխանատվություն է ընկնում իմ վրա, և ես գիտակցաբար եմ գնացել այդ քայլին, հաշվի առնելով, որ ես չէի պատրաստվում լքել Արցախը, իմ ընտանիքը միշտ ապրում էր Արցախում, իմ տղեն շարունակում էր ծառայել Արցախի բանակում, և այս ամեն ինչը ինձ տալիս էր այն համոզմունքը, որ անհրաժեշտ է վերցնել այդ պատասխանատվությունը և փորձել դուրս գալ ծանր իրավիճակից։
Իր պատերազմը սկսեց, ձեր որդին առաջնագծում էր պաստորեն։ Այո, ինքը բանակում էր ծառը։ Կարծիքներ կան, որ Ադրբեջանի վերջին հարձակումը տեղի ունեցավ դրան նախորդած քաղաքական զարգացումների, մասնավորապես ազգային ժողովի կողմից նոր նախագահի ընտրություն անցկացնելու ձեզ ընտրելու պատճառով։ Ցանոթ եմ նման կեղծ թեզին։ Ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ադրբեջանական կողմը հաշվի չի առնում, թե ինչ գործընթացներ է իրականացում Արցախում, եւ պարզ է, որ վերջին իմ ընտրվելուց հետո չի նաև մշակվել այդ ռազմական գործողությունների պլանը, դա նախորդ մշակված էր, պատրաստված էր, և դուք տեղյակ եք, որ մենք 9 ամիս եղել ենք բլոկադայի մեջ, վերջի 4 ամիսները գրեթե պաշարման մեջ, ինչ խնդիրներ ենք ունեցել ներքին կյանքում, և վերջի ամիսներին ես որպես անվտանգության խորհրդի քարտուղար մշտապես ստանում այդ տեղեկությունը, և մենք բարբերաբար քննարկում էինք անվտանգության խորհրդի նիստերում, թե ինչ կոտակումներ է իրականացնում Ադրբեջանի զինված ուժերը մեր շփման գծի ողջ երկանքով, նաև ծանր տեխնիկան, հրետանի բավական մեծ քանակությամբ ազնագազ, այդտեղ հատուկ նշանակության ազնագազ գտնվում էր մեր բնակավայրերի շատ մոտ, և խոսել, որ վերջի օրերին է այդ գաղափարը ծագել և ընտրությունների հետակապված այդ հարձակումը, ինձ թվում է դա ճիշտ չի և դա կեղծ թեզ է։ Ձեր պաշտոնավարման 9-րդ օրը Ադրբեջանը լայնածավալ ռազմական գործողություն սկսեց։ Ձեր երթնակալությունից հետո ելույթում նաև շեշտեցիք, որ մեջբերում եմ, Հայաստանի Հանրապետությունը հետ պատերազմյան իրողությունների հաշվառմամբ, վերանայելով իր անվտանգային հայեցակարգը, փաստացի հետ է կանգնել Արցախի անվտանգության երաշխավորի իր բազմամյա առաքելությունից, և որդեգրել է մի մոտեցում, որի առանցքն է կազմում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, ներառյալ Արցախը, պայմանով, որ ապահոված լինեն արցախայության հիմնական իրավունքներն ու ազատությունները, մեջբերման ավարտ։ Քիչ առաջ դուք ասացիք, որ այդ պատասխանատվությունը ստանձնելուց առաջ դուք գիտակցում էիք, ասենք այսպես, թե ինչ խաչ պիտի կրեք։ Արցախը փաստացի մենակ էր, ու դուք անշուշտ գիտեիք, թե ինչի դեմ է մենակ, ինչ սպառնալիքի, որ նոթում կախված չէր, այլ բավականի շոշափելի էր։ Հույս ունեիք բանակցել, խոսել, ելք գտնել, որտեղից էր այդ հույսը անհույս վիճակում, ռեալ առաջարկներ, խոստումներ, օգնության կային, և ում կողմից։ Շնորհակալություն այդ բովանդակային հարցի համար, ես կուզենայի դրան անդրադառնալ հետևյալ կերպ և մանրամասը ներկայացնել, թե ինչպես է սկսել ռազմական գործողությունները։ Հենց սեպտեմբերի 19-ին, և այդ դրա մեջ կլինի նաև ձեր հարցի պատասխանը։ Ուրեմն սեպտեմբերի 19-ին ես առավոտյան գտնվում էի ռուս խաղապահների զորախմբի հրամանատարի մոտ, և առաջի ազդակը, որ հնարավոր է սկսվի ռազմական գործողություններ, եղել է այն, որ մեր Շուշիի ներքևում գտնվող տանկի հուշարձանի մոտ կա երկու հենակետ, ռուսական և ադրբեջանական, և ադրբեջանական հենակետից մոտիկացել են ռուսական հենակետի ավակին և զգուշացրել, որ թաքցրեք ազնակազմը, շուտով կաշխատի հրետանի։ Այդ փաստը մենք ներկայացրել ենք ռուս խաղապահներին, իրանք էլ էին տեղյակ դրա մասին, և ճշտումներից հետո հաստատվել է այդ փաստը, և ինձ համար պարզ է եղել, որ որոշ ժամանակ անց հնարավորը, որ սկսվի ռազմական գործողություններ։ Արդեն տևական ժամանակ մեր զինված ուժերը և ուժային կարուսները բարձր մարտական աստիճանի բերված էին, համապատասխան հրանգները տրված էր, այդ թվում նաև քաղպաշտպանության հետ կապված, անձամբ զգուշացրել եմ ներքին գործերի նախարարին, շնչակը գործի կարգին վիճակում պահելու համար, և այդ ռազմական գործողությունները իմ աշխատասենյակ բարձրանալուց հետո կես ժամ անց սկսվել է հրատակոծությունը։
Եվ գրեթե բոլոր շրջանները ենթարկվում էին ինտենսիվ հրետակոծության եւ բարձր այդ իրավիճակում մենք պետք էր ամեն ինչ անենք դեմադրելու համար։ Իսկ ռուսները ինչ էին ասել ձեզ, երբ դուք ճշտել եք իրենց հետ, որ հնարավոր է այդ հարձակումը։ Ճիշտն ասած, ես ուզում եմ նաև անդրադառնալ այդ հարցին եւ ռազմական գործողությունները սկսելուց հետո ժամեր անց ես հասկացել եմ, որ մենք մենակ ենք ադրբեջանական այդ ագրեսիայի դեմ։ Ռուսական կողմը գտնվում էր, կարելի ասած, դիտորդի կարգավիճակում եւ մենք պետք էր մեր հարցերը ինքնուրույն ունակ լինեին կարգավորել։ Պաշտպանության բանակի այլ ուժային կառույցների եւ նաեւ մեր բնակչության հետ միասին սկսվել է ռազմական գործողությունների պատասխան գործողությունները։ Եվ հենց այդ գործողությունների շնորհիվ էր, որ հնարավոր եղավ ադրբեջանական կողմից սկսել բանակցություններ, որը տևել են շուրջ 12 ժամ։ Մեր համար պարզ էր, որ անհրաժեշտ է կանգնեցնել ռազմական գործողությունները, քանի որ ուժերը անհամեմատ էին եւ ինչքան մենք երկար շարունակենք, այնքան կունենանք ավելի շատ զոհեր եւ կորուստներ։ Եվ իմ նպատակը որպես Արցախի նախագահ կայանում էր դրանում, որ մենք հնարավորինս արագ կանգնեցնենք ռազմական գործողությունները եւ խուսափեինք ավելի շատ զոհերից։ Ես ստիպված էի ուղիղ կապ հաստատեի ադրբեջանական կողմի բարձրաստիճան ներկայացուցիչների հետ, որոնք ինձ ծանոթ էին եւ նախկինում էլ նաեւ Արայիկ Հարությունյանի հետ իրենք ունեցել են կապ եւ աշխատանքներ իրազորված էին մեր հետ իրականացնել համապատասխան աշխատանք։ Եվ սկսեցինք բանակցություններ ռազմական գործողությունները կանգնեցնելու համար։ Առաջինը ինձ ինչ փոխանցել են, որ դա ռազմական գործողությունները ունի իր արդյունքները, իր նպատակները եւ միջև չանցնի վերջնական նպատակին ռազմական գործողությունները չեն դադարել։ Ադրբեջանցիներն են տեղեկացրել։ Ադրբեջանի կողմից էին։ Նպատակը պարզ էր, լրիվությամբ տիրապետել Արցախին։ Հաշվի առնելով նաեւ, որ ադրբեջանական կողմն էր գրում բավականին մեծ կորուստներ եւ այն հանգամանքը, որ մեր շրջաները արդեն գտնվում էին, կարելի ասել, շրջափակման մեջ, հակառակորդը մոտեցել էր Ստեփանակերտին եւ գտնվում էր Կրկժան կոչվող տեղամասին շատ մոտ, եւ իրենց հատուկ նշանակության ստորաբաժանումները եւ իրենց զինտեխնիկան։ Եվ այդ իրավիճակում այլ բան, քան գնալ որոշակի զիջումների, մեզ չէր մնում։ Եվ ես առաջարկել եմ իրեն գրավոր ուղարկեն իրենց պահանջները, ռազմական գործողությունները անհապաղ դադարեցնելու համար։ Պարզ էր, որ առաջի փաստաթուղթը հենց մեր կողմից չի ընդունվել, և մենք մեծ կազմով, որի մեջ մտնում էր Անվտանգության խորհրդի ողջ կազմը, էքս նախագահները, գրեթե բոլոր քաղաքական ուժերը, մենք մշտապես քննարկումներ էինք իրականացնում եւ փոփոխություններ էինք անում եւ տեղեկացնում ադրբեջանական կողմ։ Ինչ փաստաթուղթ էր դա, ինչ պահանջով, որ չի ընդունվել միանշանակ։ Ես ճիշտ ասած չէի ուզել անդրադառնալ այդ փաստաթուղթին, կարելի ասել, որ այդ փաստաթուղթը կապիտուլացիայի փաստաթուղթ էր։ Եվ բանակցությունների արդյունքում մենք ընդունել ենք մի փաստաթուղթ եւ համաձայնել ենք մի փաստաթղթի շուրջ, որը նախատեսում էր ամսի 20-ին սեպտեմբերի ժամը 1-ին դադարեցնել լրիվությամբ ռազմական գործողությունները։ Երկրորդ կետը նախատեսում էր պաշտպանության բանակի լուծարում, դուրս բերում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացորդները, բայց կային, այդ թվում հանձնում էր
ցանր տեխնիզին տեխնիկան, հետագա շուտապույտ ուտիլիզացիայի նպատակով։ Պարզա, որ մեր համար անընդունելի էր այդ ձևակերպումը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացորդների դուրս բերում, բայց դա ադրբեջանական կողմի պնդումն էր, և մենք հասկանալով, որ մենք այդ փաստաթղթի տակ չենք ստորագրում, ոչ մի իրավական պատասխանատվություն մենք չենք վերցնում մեր վրա, և մենք առաջիկայում էլ իրենց տեղեկացնում ենք, որ և բանավոր, և գրավոր, որ մենք չունենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացված չի Արցախում։ Եվ ինչպես հայտնի է, երրորդ մասը նախատեսում էր հանդիպում Եվլախում ամսի 21-ին, և պիտի քննարկվեր ադրբեջանական կողմից ներկայացված ինտեգրացիայի հարցերը։ Երրորդ կետը մեր համար նորություն չէր, որովհետև մինչ այդ էլ մենք համաձայնվել ենք Եվլախում հանդիպումներ իրականացնել, նպատակ ունենալով մեղմացնել և թույլատրել լարվածությունը։ Երկրորդ կետի հետ կապված ես նաև տեղյակ եմ, որ կան բազմաթիվ հարցադրումներ, թե ինչու սպառազինությունը հանձնվել է և թողնվել է Արցախում։ Ասում էին, որ ռուսական կողմի միջնորդությամբ հանձնվել է Ադրբեջանի, և ինչու չի տեղափոխվել Հայաստան։ Կար այդպիսի հնարավորություն կամ… Այդպիսի հնարավորությունը մենք կորցրել ենք ադրբեջանական կողմից հսկի չանցագրային կետի տեղադրումից հետո, և պարզ էր, որ մենք ծանր տեխնիկա չենք արա դուրս գայինք Արցախից, և այսօր խոսել այդ տեխնիկայի դուրսբերման մասին դա անիմաստ է, և մենք այդ հայտարության համաձայն բանակի տեխնիկան և սպառազինությունը հանձնել ենք ռուսական կողմին հետագա ուտիլիզացիայի համար։ Դա պիտի ոչնչացվի ըստ պայմանավորվածության։ Ես նաև ուզում եմ անդրադառնալ մի հարցի, ինչ իրականացվել է և ինչ որոշում կայացվել է Արցախի Հանրապետության ղեկավարության և անձամբ իմ կողմից։ Մենք ունեցել ենք մի նպատակ՝ փրկել արցախցիների կյանքերը, փրկել մեր բանակի զինվորների և սպայակազմի կյանքերը, ինչը ինձ թվում է մենք կարողացել ենք իրականացնել։ Ուզում եմ նշել, որ պաշտպանության բանակի ողջ ազնակազմը պատերազմը կանգնեցնելուց հետո հսկի չանցանգրային կետով անցել են, և որից է մեկը չի ձերբակալվել։ Դա հենց եղել է մեր պայմանավորվածությունների արդյունքում։ Մենք պայմանավորվել ենք, և հսկի չանցագրային կետը աշխատում էր ոչ թե առավոտյան 8-ից մինչև ժամը 6-ը, այլ աշխատում էր 24 ժամի ռեժիմով, ու մենք պայմանավորվել ենք, որ պետք է ստուգումները իրականացնեն շատ թեթև, և գրեթե չիրականացվեն, ինչը սկզբնական շրջանում հենց այդպես էլ կատարվում էր։ Այս ողջ ընթացքում դուք խոսել եք Հայաստանի Հանրապետության իշխանության որևէ ներկայացուցիչի հետ կամ կառավարության ղեկավարի հետ, կապի մեջ եղել եք Հայաստանի հետ, ձեր որոշումների մասին տեղյակ պահել եք նրանց, սովորաբար այդպես էլ լինում էր։ Իհարկե, մենք կապի մեջ ենք եղել Հայաստանի Հանրապետության ղեկավարության հետ, որոշ հարցեր քնարկել ենք, որոշ հարցեր չեր իրականացում քնարկենք, քանի որ բացակայում էր կապը, և դու գիտեք, որ ռազմական գործողությունների հետևանքով մենք կորցրել ենք Ղարաբաղ տելեկոմի հնարավորությունները, համացանցը աշխատում էր շատ վատ, և գրեթե խզված էր գծային կապը Հայաստանի Հանրապետության հետ։ Հայաստանը տեղյակ էր Արցախը ինչ է ստորագրում։ Հայաստանը տեղյակ էր Արցախը ինչ է ստորագրում, և մենք քննարկում էինք Հայաստանի իշխանությունների հետ հնարավոր
վտանգները կապված այդ փաստաթղթերի հետ, բայց նորից եմ ասում, որ մեր նպատակը այդ իրավիճակում արցախցիների կյանքերը փրկելն էր։ Պարոն նախագահ, հասկանալի է, որ սովի մատնված, մենակ մնացած ժողովուրդը պատրաստ չէր պատերազմին։ Հնարավոր չէր ժամանակին կանխել այն, եթե հետևանքը բանակի զինաթափումն ու Արցախի հայաթափումը պիտի լինեին, ապա խուսափել զոհերից։ Դա հերետորական հարց է, կարելի է պատասխանել, որ կար հնարավորություն, բայց իրականում մենք նման հնարավորություն չենք ունեցել, և ես չէի տեսնում նման հնարավորություն, որ ինչը կստիբեր արցախցիներին հավատալ իրենց ղեկավարությանը և առանց որևիցե դիմադրություն ցույց տալու թողնեինք և դուրս գայինք մեր հայրենիք։ Իհարկե, հարձակումից հետո մենք բոլորս լծվել ենք այդ հայրենիքը պաշտպանելու գործում։ Եվ բոլոր հանգամանքները, որոնք ես նշել եմ հաշվի առնելով, մենք վերջում եկել ենք այդ եզրակացում, որ անհրաժեշտ է դադարեցնել և փրկել կյանքեր։ Այսինքն, այնքանով չէր վստահում Արցախի ժողովուրդը ղեկավարությանը, որ առանց դիմադրության դուրս գար։ Ավելի շուտ պետք է ձևակերպել ենք այնպես, որ ոչ մի ժողովուրդ ինքնական առանց դիմադրության չէր լքի իր հայրենիք։ Պարոն Շահրամանյան, Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղ Արսանվել Բաբայանն ասում է, որ ինքը միջնորդավորված բանակցել է ադրբեջանական կողմի հետ ու որ ռազմական գործողություններից խուսափելու տարբերակ կար։ Նրա գաղափարակից Հայկ Խանոմյանն էլ ասում է, որ սեպտեմբերի 19-ի ուշ երեկոյան առաջարկել է իշխանությունը տալ Սամվել Բաբայանին։ Ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Այո, ես տեղյակ եմ այդ հարցադրմանը սեպտեմբերի 19-ին ուշ երեկոյան Հայկ Խանոմյանը զանգարել է ինձ և հայտարել, որ Սամվել Բաբայանը պատրաստ է վերցնել իշխանությունը, կանգնեցնել ռազմական գործողությունները և գնալ բանակցությունների ադրբեջանական կողմի հետ։ Ես իրեն առաջարկել եմ, որ ես դեմ չեմ, թող Սամվել Բաբայանը ներկայանա, ներկայացնի իր տեսլականը, ծրագիրը, և եթե դա մեր համար ընդունելի է, ես պատրաստ եմ գնալ նաև այդ քայլերին։ Ինքը ասեց, ոչ, պետք է իշխանությունը հանձնվի իրեն և ինքը իրականացնի մնացած գործընթացները։ Ճիշտ ասած, իմ համար այդ առաջարկը տարօրինակ էր, բայց չնայած դրան և իմանալով հետագա ինչ ազդեցություն կարող ունենալ այդ խոսակցությունը և ինչ ձևի կարող էր մեկնաբանվել, ես կապ եմ հաստատել ադրբեջանական կողմի մեր հետ աշխատող պատասխանատուի հետ և փորձել իրենից ճշտել, թե արդյոք կա Արցախում ուրիշ այլ թեկնածու, ում հետ իրենք պատրաստ են վարել բանակցություններ և այդ բանակցությունների վարման ընթացքում ավելի շուտ հնարավոր կլինի դադարեցնել ռազմական գործողությունները և ավելի հեշտ բանակցություններ իրականացնել, քանի որ Արցախում կային քննարկումներ այն հարցերի շուրջ, թե հնարավոր է Սամվել Բաբայանը կամ Վիտալի Բալասանյանը ավելի ընդունելի թեկնածուներ լինեն որպես բանակցող։ Եվ ստացել եմ ադրբեջանական կողմից բացասական պատասխան և իմ համար պարզ է եղել, որ դա հարկածող խնդրություն էր և պետք է շարունակել բանակցությունները, ռազմական գործողությունները դադարեցնելու ուղղությամբ։ Սեպտեմբերի 19-ի երեկոյան եք հաստատել։ Երեկոյան, այո։ Ինչ վերաբերում է ձեր հարցի առաջիկ հետին։ Որ ինքը միջնորդավորված բանակցել է ադրբեջանական կողմի հետ։ Ես այդ հարցին տեղեկացել եմ անվտանգության խորհրդի նիստերից մեկում, որտեղ նաև հրավիրված էր Սամվել Բաբայանը, որից հետո ես իր հետ պատահական հանդիպել եմ և առաջարկել եմ ինքը ինձ ներկայացնի և թույլատրի ծանոթանանք, ինչ փաստաթուղթ է,
քնարկում ադրբեջանական կողմի հետ։ Ինքը ասել է, որ 23 կետանոց ինչ-որ փաստաթուղթ է, որը հիմնական մասը ադրբեջանական կողմի համար ընդունելի է, և 3 կետի վերաբերյալ պետք է ինչ-որ քննարկումներ իրականացվի։ Բայց այդ փաստաթուղթը ես այդպես էլ չեմ տեսել, նաև չեմ տեսել արդեն իմ ընտրություններից հետո։ Այդ խոսակցությունը նաև առաջացել է հայտնի ազգային ժողովում 6-ժամյա քննարկումների ընթացքում, և այնտեղ էլ Սամվել Բաբայանը նշեց, որ ինքը բանակցություններ է իրականացնում ադրբեջանական կողմի հետ։ Ես տեղյակ չեմ այդ փաստաթղթում ինչ է նշված, և տեղյակ եմ միայն իր կողմից ներկայացված համացանցում այդ տեղեկություններից, որ բանակցում էր ինչ-որ ավտոնոմիայի կարգավիճակ Արցախի համար։ Ճիշտն ասած, այդ հայտարարությունը ավելի շատ հարցեր է առաջացնում, քան պատասխաններ, որովհետև ինձ համար հետաքրքիր է, ում հետ է ինքը քննարկել այդ փաստաթուղթը, ով է իրեն լիազորել Արցախի Հանրապետության անունից բանակցել Ադրբեջանի հետ, իր ասելով դա Արայիկ Հարությունյանն է, և իմ համար նաև հարց է, թե եթե Արայիկ Հարությունյանը տեղյակ է եղել այդ փաստաթղթին, ապա պետք է քննարկվեր նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարության հետ։ Գոնե Սամվել Բաբայանի կողմից այդ փաստաթուղթը պետք է քննարկվեր։ Եվ մենք եթե սկսում ենք քննարկումներ դեր ունենալով Արցախի Հանրապետություն որպես անկախ պետություն, քննարկում ենք նրա կարգավիճակը իջեցնելու վերաբերյալ, հասցնելով ավտոնոմիային, ուրեմն մենք պիտի գնանք այն քայլին, եթե դա ընդունելի լիներ, և շարունակվեր այդ բանակցությունները, որ հենց այդ փաստաթղթով պետք է լուծարվեր Արցախի Հանրապետությունը և դառնալ որպես ավտոնոմիա Ադրբեջանի կազմում։ Եվ իմ համար շատ մեծ հարցեր է առաջանում, թե որտեղից էր իր մոտ համոզմունքը, որ դա իրական փաստաթուղթ է և հնարավոր է դա ընդունվի ադրբեջանական կողմից, որովհետև հետագայում ես քննարկել եմ այդ հարցը ադրբեջանական կողմի հետ, և ինձ վստահեցրել են, որ նման փաստաթուղթ չի քննարկվում, և իրենք պատրաստ չեն քննարկել մեր հետ որևիցե կարգավիճակի հարց, պատճառաբանելով և հիմնավորելով դրանով, որ իրենք ունեն նաև իրենց կազմում այլ ազգային փոքրամասնություններ, և եթե մեզ տրվի որոշակի կարգավիճակ, ապա նրանք էլ պիտի պահանջեն կարգավիճակ, և իրենց խոսքերով իրենք չեն գնա իրենց ձեռքերով պետությունը քանդելու ճանապարհով։ Եվ այսպես ինչ պայմանով դադարեցվեցին ռազմական գործողությունները։ Ես արդեն նշեցի ինչ պայմաններով։ Բանակի զինաթափում և բանակցություններ և լախում։ Եվ բանակցություններ և լախում, այո։ Կա կարծիք, որ հենց պետական համակարգից է խուճապ տարածվել, ավելի կոնկրետ տեղեկատվական շտաբի հայտարարություններից տեղեկանում էինք, որ անօթևան մնացած և Հանրապետությունից դուրս գալու ցանկություն ունեցող ընտանիքները կտեղափոխվեն Երևան։ Երկրորդ հայտարարությամբ իմացանք, որ Շուշիի շրջանի Եղցահող գյուղը տարհանվել է։ Երրորդով, որ Իվանյանում ապաստանած քաղաքացիները 30 ավտոբուսով կտեղափոխվեն Հայաստան, իսկ հետո բոլոր նրանք, ովքեր ցանկություն հայտնեն։ Չնայած չորրորդ հայտարարության խուճապի չմատնվելու հորդորին, արդեն համատարած քաոս էր։ Այդ ընթացքում պայթեց վառելիքի պահեստը, ինչի հետևանքով բազմաթիվ մարդիկ զոհվեցին, վիրավորվեցին, տասնյակ մարդիկ անհետ կորած են, մինչ օրս որևէ բացատրություն չի տրվել։ Ինչ է արվում մեղավորներին հայտնաբերելու ուղղությամբ։ Ռազմական գործողությունները դադարեցնելուց հետո մենք ունեցել ենք հետևյալ իրավիճակը։ Բոլոր շրջանները կտրված էին կենտրոնից։ Միջպետական բոլոր ճանապարհները վերահսկում էին, և այդ ճանապարհներին տեղակայված էին ադրբեջանական զինված ուժերը։ Ադրբեջանական զինված ուժերը շատ մոտ էին գտնվում խաղ բնակավայրերին, և դա խուճապ էր առաջացնում։ Նաև ուզում եմ տեղեկացնեմ, որ այս իրավիճակից դուրս գալու համար ամսի 21-ից անձամբ ադրբեջանական պաշտպանության
նախարարության գեներալ ծետի հետ ռուս խաղապահների հրամանատարի հետ մենք շրջել ենք շրջաններով եւ շրջափակման մեջ գտնվող մեր զինծառայողներին դուրս ենք բերում այդ իրավիճակից դա հնարավորություն է տվել փրկել հարյուրավոր կյանքեր եւ ամսի 21-ից մինչև ամսի 24-ը մենք ամենօրյա ռեժիմով զբաղված ենք այդ իմ նշած հարցերով եւ պարզ էր որ շրջանները այդքան օր մնալով շրջափակման մեջ չունենալով էլեմենտար հիգիենայի պարագաներ սնունդ կապի տեսակետից կտրված լինելով իրենց հարազատներից շփվելուց պահանջում են մեզանից լուծել արդարծը եւ շուտապույտ դուրս բերել իրենց այդ իրավիճակից այդ ժամանակահատվածում մենք ունեցել ենք ահագին տեղահանվածներ, որոնք գտնվում էին Իվանյանի օդանավակայանում ռուս խաղապահների մշտական տեղակայման վայրում դա այդ քանակը հասնում էր մոտավորապես 8000-ի եւ այդ մարդիկ գտնվում էին անօթևան վիճակում շատ վատ պայմաններում գիշերում էին փողոցներում մեքենաներում եւ պետք էր այդ իրավիճակին լուծումներ տալ մի զգալի մաս գտնվում էր Ստեփանակերտ քաղաքում դպրոցներում դահլիճներում ստիպված էինք մենք երկու հանդիսությունների սրա օգտագործել եւ օրեկան մոտ 4000 մարդու ապահովել սնունդով բայց պարզ էր որ դեր այդ իրավիճակում բնակչությունը պահանջում էր որ մենք տրամադրեինք ճանապարհ Հայաստանի Հանրապետության տեղափոխվելու համար եւ մեր բանակցությունների երկրորդ փուլը հենց նվիրված էր դրան որ ապահովենք այդ կարիդոր կոչվածը եւ անվտանգ դուրս բերենք մեր բանակցությանը ձեր ասած հայտարարությունները նպատակ ունենին կանոնակարգելու եւ հենց խոճապ թույլ չտալու բանակցության շրջանում բայց պարզ էր որ արդեն խոճապը տարածվում էր Եղծաղուղի բնակչության տարհանման մասով կասեի, որ բնակչությունը արդեն երկու օր գիշերում էր ռուսական խաղապահների հենակետի մոտ, որովհետև ադրբեջանական զինված ուժերը գտնվում էին բնակչության շատ մոտ եւ այդ վախի զգացումից իրենք արդեն երկու օր գիշերում էին ռուս խաղապահների մոտ եւ մենք այդ բանակցությունների արդյունքում հասել ենք դրան, որ իրենց թույլատրել ենք իրենց ավտոմեքենաներով դուրս գալ դեպի Հայաստանի Հանրապետություն։ Մարդիկ հասկացան, որ դուրս գալու հնարավորություն կա, դրա համար խոճապը տարածվեց։ Հասկացել են, որ դուրս գալու հնարավորություն կար, տարբեր տեղեկություններ էր շրջանառվում, որ այդ անցագրային կետը գործելու է մի քանի օր եւ ով չհասցնի մնալու է Արցախում, դրա համար այդ քաոսային եւ խոճապային իրավիճակը մենք փորձում ենք կարգավորել նման հայտարարություններով։ Ինչ վերաբերում է անձամբ իմ համար շատ ծանր հետևանքներ ունեցող այդ պայթունին, ես ուզում եմ նշել, որ պայթունը տեղի է ունեցել պաշտպանության բանակի ՎԿՆ անձեռնմխելի պահեստում, որը նաև մինչև ռազմական գործողությունների պայմանները մենք ձգտում ենք չօգտագործել, որովհետև դա նախատեսված էր հենց ռազմական գործողություններ վերսկսման դեպքում օգտագործելու համար։ Փաստացի կարելի ասել, որ մեր բնակչությունը այդ խոճապի հետևանքով հայտնվել է այդ զորամասի պահեստում եւ այդ իրավիճակը բերել են դրան, որ չի պահպանվել տարրական անվտանգության կանոնները։ Նախ իրականացվում էր ինքնուրույն դուրս բերում այդ բենզինի պահեստից եւ այդ կանոնների խախտման պատճառով տեղի ունեցավ այդ պայթունը, որը խլեց
բավականին մեծ քանակի կյանքեր եւ ինչպես տեղյակ եք հիմնականում Ստեփանակերտ քաղաքի բնակչությանն էր մոտիկ էր Ստեփանակերտից դրա համար օգտվում էին այդ իրավիճակից եւ փորձում էին հայտարարել բենզինի պաշարներ չնայած դրան որ մենք տեղեկացնում էինք մեր հնարավորություններով նաեւ տեղեկատվական շտաբի հնարավորություններով որ պետք չէ խուճապի մատնվել այս ռեժիմը գործելու է միջև տարվա վերջ եւ բոլոր ցանկացողները պետության կողմից ապահովելու են տրանսպորտով եւ տեղափոխվելու են Հայաստանի Հանրապետություն մեր համար այդ դեպքը շատ ցանր է եւ կարելի ասել մենք ունեցել ենք գրեթե նույն զոհերի թվականակը ինչ ռազմական գործողությունների ընթացքում Անձեռնմխելի տարածքը ենթադրում է լավ պահպանություն։ Չէր պահպանվում, այսինքն այդ տարածքը մեղավորների վերջո կան, ինչ է արվում դրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մեր քնչական կոմիտեի կողմից հարուցվել է համապատասխան քրեական գործ։ Այս պահին այդ քրեական գործը փոխանցված է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչություն։ Եվ ես օգտվելով առիթից նաև կխնդրեի քնչական կոմիտեի ղեկավարությանը հետևողական լիներ եւ պարզել այդ դեպքի բոլոր հանգամանքները հայտնաբերել բոլոր մեղավորներին եւ ենթարկել պատասխանատվություն։ Երկրորդ փաստաթուղթը նախագահի հրամանագիրը, որը մեծ քննարկման առարկա է դարձել, որի գինը հենց բնակչության անվտանգ դուրս բերումներ, նաև այդ փաստաթղթի առաջի կետում նախատեսված էր, որ նաև զինծառայողները կարող էին անվտանգ դուրս գային մեր բնակչությունը իրենց սեփական ավտոմեքենաներով եւ գույքով։ Երկրորդ կետը նախատեսում էր լուծարել պետական համակարգը, որի արդյունքում Արցախի Հանրապետությունը պետք է դադարել գոյություն ունենալ։ Երրորդ կետը նախատեսում էր, որ մեր բնակչությունը ծանոթանալով ադրբեջանական կողմի ներկայացված ինտեգրացիայի ծրագրին պիտի ինքնուրույն եւ կամավոր որոշում կայացնել մնար դուրս գալ, թե հետ վերադառնալ Արցախ ապրելու։ Եվ պարզեր, որ այդ փաստաթուղթը լայն քննարկում է ստացել եւ մեղադրում են, որ Արցախի նախագահան ստորագրել է փաստաթուղթ, որով լուծարում է Արցախի Հանրապետությունը։ Եվ դուք ասացիք, որ այդ փաստաթուղթը ոչ ոք չի տեսել։ Ես այո, հայտարարել եմ, որ ես հարցրել եմ այստեղ հավաքված մեր հայրենակիցներից, որ տեսել են արդյոք իրենք այդ փաստաթուղթը, որովհետեւ քննարկում է այդ փաստաթղթի մի կետը, բայց մեր բնակչությունը չգիտեն հիմնական այդ փաստաթղթի ընդունման պատճառը, որը թույլ է տվել մեր բնակչությանը անվտանգ դուրս գալ Արցախից։ Եվ նաև շատ չխորանալով այդ փաստաթղթի մեջ, ես ուզում եմ հայտարել, որ մենք գիտենք այդ փաստաթղթի ուժն ու կարողությունները եւ մենք դեռ ժամանակ ունենանք անդրադառնալ այդ փաստաթղթին։ Պարոն նախագահ, ինչպես ստացվեց, որ ադրբեջանական կողմը առևանգեց Արցախի 3 նախագահներին, իսկ 5-րդին ոչ։ Ինչպես է հասել Երևան։ Այդ հարցը ճիշտն ասած ինձ ծանոթ է եւ շատ է շոշափում, բայց ես կուզենայի նաեւ այդ հարցի մոտենալ այլ տեսակետից։ Առաջինը շեշտել, որ ադրբեջանական կողմը ցուցաբերում էր ընտրովի մոտեցում եւ օրինակ այդ հարցի շրջանակներում կարելի է շարունակել այդ հարցը, ինչու որոշ գործող ղեկավարներ դուրս են եկել եւ ձերբակալվել են նախկին ղեկավարներ, օրինակ պաշտպանության նախկին նախարար, պաշտպանության նախին նախարարի տեղակալ, բայց բոլոր գործողները անվտանգ դուրս են եկել։
Ես չեմ կարա այդ հարցին պատասխանել, ինչու Ադրբեջանը կան կողմից կայացվեց նման որոշում, բայց նաև կարող եմ եզրակացնել, որ այդ մարդիկ, որոնք հայտնվել են Ադրբեջանում, ձերբակալվել են և տեղափոխվել են Բաքու քաղաքական նպատակներով. Դուք ինչպես եք անցել հասկիչ անցագրային կետը? Ես տեղափոխվել եմ ուղղաթիռով, ուղղաթիռով տեղափոխվել եմ ես, պաշտպանության նախարարը և իմ անվտանգության երկու աշխատակից։ Մենք հասել ենք Սիսիան ուղղաթիռով։ Հայաստանի մերձիշխանական շրջանակներում պնդում կա, որ դուք անվտանգ հասել եք Երևան հստակ առաքելությամբ, շարունակել մաս դառնալ ավերիչ գործողությունների Երևանում։ Ինչի մասին է խոսքը? Դա կեղծ թեզ էր, որովհետև ես հասնելով Երևան հոկտեմբերի 6-ին, նույն օրը այցելել եմ Արցախի ներկայացում, Հայաստանի Հանրապետությունում, և հավաքել խորհրդակցություն մեր պատասխանատուների մասնակցությամբ և հայտարարել, որ մեր համար այս ժամանակահատվածում կարևոր է մեր բնակչության սոցիալական ապահովումը, տեղավորում և հայտարարել, որ անընդունելի է, որ մենք մասնակցենք որևիցե Հայաստանում իրականացող քաղաքական գործընթացներին և հորդորել ցուցաբերել զսպվածություն լրատվական միջոցներում, չքնարկել որոշակի հարցեր, որոնք կարող են նաև վտանգ ներկայացնել Հայաստանի Հանրապետության համար։ Եվ հենց այդ էր պատճառը, որ մենք մինչ օրս ցուցաբերում ենք զսպվածություն և փորձում էինք մեր ակտիվությամբ չվտանգել նաև Հայաստանի Հանրապետությունը։ Առևանգված նախագահների, զինվորականների, քաղաքական գործիչների և քաղաքացիների ճակատագրի մասին խոսենք մի քիչ էլ։ Հայաստան իրավական հարցերով իր ներկայացուցիչ միջոցով ֆայցեր է ներկայացնում միջազգային դատականատիաներ, դիվանագիտական հարթությունում կոչեր, հորդորներ, հայտարարություններ են հնչում։ Արցախի իշխանությունը հնարավորություն ունի այս ուղությամբ ինչ-որ քայլեր անելու։ Ես տեղյակ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային անորության մի մաս իր բոլոր լծակները օգտագործում է ձերբակալված անձանց օգնելու նպատակով, ինչ վերաբերվում է Արցախի Հանրապետության ղեկավարությանը, ինչ քայլեր ենք ձեռնարկում, իհարկե մենք ձեռնարկում ենք որոշակի քայլեր, բայց այս պահին ես չէի ուզի դրանց մասին խոսել, բայց վստահեցնում եմ, որ մենք իրականացնում ենք բավականին ակտիվ գործնություն այդ անձանց շուտապույտ ազատման նպատակով։ Պարոն նախագահ, ինչ տեղի ունեցավ հոկտեմբերի 20-ին Արցախի ներկայացուցչության մոտ, կատարվածի ձեր մեկնաբանությունը։ Ճիշտ ասած, ես լսել եմ տարբեր մեկնաբանություններ, որ դա ուղղորդված էր, կազմակերպված էր, այդ կարծիքներն էլ հնարավորություն ունեն, գոյություն ունենալ, բայց ես դրան վերաբերվում եմ հետևյալ ձև, որ մեր քաղաքացիները հաշվի առնելով նաև իրենց բարդ, այդ թվում նաև սոցիալական բարդ իրավիճակը, հոգեկան իրավիճակը, ցանկանում էին որոշակի հարցեր ուղղել և ստանալ պատասխան իրենց ղեկավարներից։ Ես դա համարում եմ նորմալ և բավականին կարուցողական, բայց ցավոք սրտի մենք այդ միջադեպը ունեցել ենք, որովհետև այդ մարդկանց մեջ կային անձինք, որոնք եկել են այլ նպատակով, հենց այն է, որ սարդրել այդ անկարգությունները, և մենք մեր հայտարարությունը, որը տարածվել ենք նաև տեղեկատվական շտաբով, դատապարտել ենք նման պահվածքը, և մենք այսօր էլ հայտարարում ենք, որ պատրաստ ենք մեր բնակչությանը լսել, տար իրենց հուզող հարցերի պատասխան։ Միաժամանակ ես ուզում եմ նշեմ, որ
հարցերի, բարձրացված հարցերի մեծ ամասնությունը կապված էր սոցիալական խնդիրների հետ, եւ մենք նաեւ տեղեկացրել ենք մեր բնակչությանը, որ հաշվի առնելով, որ մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետությունում, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բոլոր սոցիալական եւ այլ խնդիրների լուծումը վերցրել է իր պատասխանատվության տակ եւ դրամասին համապատասխան հայտարություններ է տարածվել։ Նաեւ ես ուզում եմ տեղեկացնել, որ գործում է հումանիտար կենտրոն, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Փարաքյար համայնքում, Նաիրի 42 հասցեում, եւ կա համապատասխան հեռախոսահամար, որով մեր բնակիչները կարող են ցանկացած սոցիալական հարցերով դիմել իրենց եւ ստանալ իրենց պատասխանները։ Հա, այսինքն դուք եկել եք ներկայացուցչությունում տեղի ունեցածից հետո եկել այն եզրահանգման, որ մարդկանց հույզերն այդ պահին ուղղորդվել են դեպի Արցախի իշխանություն, եւ ինչ որ ուժեր փորձում են պարակտել Արցախահայությանը։ Հնարավոր է նաեւ ուղղորդվել են, բայց եւ ինչ գործողությունների պլան ունեն Արցախի իշխանությունները այդպիսի գործողությունները կանխելու համար, այլևս թույլ չտալու համար։ Հնարավոր է, որ որոշ շրջանակներ նպատակ ունենային նաև Արցախի բնակչության մեջ սերմանել այդ պարակտումը, բայց ես հույսով եմ, որ մեր քաղաքացիները, հասկանալով, որ իրենց օգտագործում են ի վնաս թե Արցախի, թե Հայաստանի Հանրապետությանը, եւ իմ հույսը մեր բնակչության կապված է մեր բնակչության գիտակցության հետ, եւ իրենք կխուսափեն ներգրավել նման գործընթացներում։ Ինչ վերաբերում է, մենք ունենք պլան այդ ամենը թույլ չտալու վերաբերյալ, իմ կարծիքով պլանը մեկն է, պետք է աշխատել մեր բնակչության հետ, պետք է ապահովել իրենց հարցեր եւ պատասխանել ստանալու հնարավորություն, ինչը մենք միշտ հայտարել ենք, որ պատրաստ ենք մեր հնարավորությունների սահմաններում։ Իհարկե, որպես արցախցի ես ամեն ինչ անելու եմ, որ թեթևացնենք մեր արցախցիների սոցիալական բեռը եւ պայմանները, բայց ուզում եմ, որ հասկանանք, որ մեր կառավարությունը չունի համապատասխան լծակներ այդ հարցերին լուծում տալու համար, եւ դրա համար մենք խնդրում ենք, որ մեր քաղաքացիները այդ հարցերով դիմեն իմ նշված հասցեով եւ այնտեղ ստանան իրենց բոլոր պատասխանները։ Այս սոցիալական ծրագրերը, որ մշակվում են, այս աջակցության ծրագրերը, որ իրականացվում են, համագործակցություն կա Հայաստանի կառավարության եւ Արցախի կառավարության միջեւ։ Մեր կառավարության որոշ անդամներ եւ իհարկե Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչներ մշտապես կապի մեջ են, եւ մենք բարբերաբար նաեւ անձամբ ես քննարկումներ եմ իրականացնում որոշ հարցերի շուրջ Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչների հետ։ Մեր լիազորությունները եւ մեր գործնեությունը սահմանափակված է նրանով, որ մենք գույքագրում ենք այդ հարցերը, քննարկում ենք եւ առաջարկում ենք հնարավոր լուծումներ այդ հարցերի վերաբերյալ, բայց որոշումների կայացման գործընթացում մենք չենք մասնակցում։ Տեսախցիկների առաջ տեղի ունեցածի համար ներողություն եք խնդրել քաղաքացիներից ու լրագրողներից։ Զայրույթի պահին ասածը հիմա ձեր դեմ է օգտագործվում։ Օրինակ ասում են, եկել է ժամանակը գլուխներ փրկելու։ Կպատասխանեք ձեր ընդդիմախոսներին, ինչ եք անում գլուխներ փրկելու համար։ Իհարկե, ես ինչպես հասկանում եմ, դուք նկատի ունեք հոկտեմբերի 20-ին այո ներկայացուցչության առջև տեղի ունեցած միջադեպը։ Միջադեպի հետևանքով իհարկե մենք հանրային մեր տեղեկատվական շտաբով տարածել ենք հաղորդագրություն, որտեղ նաև ներողամտություն ենք հայտնել այն լրագրողներին, ովքեր ում պատճառել ենք անհանգստություն եւ խոչընդոտվել է իրենց աշխատանքը։ Նաև, ինչպես դուք ասեցիք, զայրույթի պահին հնարավոր է, որ ցանկացած մարդ անի հայտարություններ, բայց ես ուզում եմ ասել, որ
naiv hașvi arnelov mer arțăxțineri bunăvoruțuna, ait pes pet că varveri din hargoc tâncat să stava mart. Aisor Արցախի ժողովրդին, այսպես ասենք, Հայաստանի կառավարությունը երկու ճանապարհ է առաջարկում. Ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ինտեգրվել և փախստականի կարգավիճակ, որով կգտնվեն Հայաստանի Հանրապետության ժամանակավոր պաշտպանության տակ. Նախ ինտեգրման մասին, այդ դեպքում ըստ ձեզ հնարավոր է լինելու պահպանել գոնե արդեն կայացած կառույցները, օրինակ Արցախի պետական համալսարանը, ինտեգրացիայի դեպքում մենք չենք կորցնի նաև մեր ոչ նյութական արժեքները։ Արցախցիները Հայաստանի Հանրապետությունում հյուր չեն, սա նաև արցախցիների հայրենիքն է, որի անվտանգության համար նաև 30 տարիների ընթացքում Արցախցիները համապատասխան ծառայություն են իրականացրել, համապատասխան դժվարություններ են կրել և Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ համատեղ ապահովել են մեր ընդհանուր հայրենիքի անվտանգությունը։ Եվ այսօր խոսել, որ մենք այստեղ պետք է պահպանենք մեր ինքնությունը, դա բնականաբար մենք պիտի պահպանենք և ինձ թվում է նաև Հայաստանի իշխանությունները և մեր հայրենակիցները ամեն ինչ կանեն, որ այդ ինքնությունը հնարավորություն տա մեզ պահպանել։ Իսկ փախստականի կարգավիճակի մասին ինչ կասեք, նման այս որոշումները ձեզ հետ քննարկվել են։ Ոչ, այս որոշումները մեր հետ չի քննարկվել և ինձ թվում է այդ կարգավիճակի հարցը շատ է քննարկվում, որ լինելով տարիներ շարունակ կրելով Հայաստանի Հանրապետության անձնագիր, այսօր մենք ունենք այդ կարգավիճակը։ Ինձ թվում է առաջիկայում Հայաստանի Հանրապետության պատասխանատուները կտան հիմնավոր պատասխաններ այս հարցերի շուրջ։ Շատ է խոսվում այն մասին, որ Արցախի Հանրապետության բյուջեն դատարկ է, որ մինչև ձեր պաշտոնավարումը ամեն ինչ բաժանված էր, պետական գույք, մասնավորապես մեքենաներ են սեփականաշնորվել, սեփական տարածքներ են վաճառվել պետությանը, ըստ տարածվող խոսակցությունների անգամ փաստաթղթերը վարվել են այդ ամենը քողարկելու, հետագայում պատասխանատվությունից խուսափելու համար։ Ինչ բացատրություն ունեք այս ամենին։ Ինչ վերաբերվում է բյուջեն դատարկ լինելուն, մեր գանձապետական ծրագիրը այնպիսին է, որ ցանկացած փոխանցումներ, ցանկացած գործարքներ, որ իրականացվում է այդ ծրագրերի միջոցով, որը չի համապատասխանում մեր օրենսդրությանը, չի կարող իրականացվել։ Նաև տեղյակ եմ այն հայտարություններին, որոնք հնչում են նաև մեր քաղաքացիներից, ես կխնդրեի նաև Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների և համապատասխան արմիներին նրանք ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում և զբաղվել դրանով և պարզել իրողությունը։ Ինչ վերաբերվում է, որ մենք գումարներ էինք բաժանում, տներ էինք գնում, մեքենաներ էինք նվիրում, դա կեղծ է, չի համապատասխանում իրականությանը։ Իմ ընտրվելուց հետո որևից է մեկին մենք վարկ չենք տվել, որևից է բնակարան չենք գնել, որևից է մեքենաներ մենք չենք նվիրել։ Չէ, մինչև ձեր պաշտոնավարումը։ Մինչև իմ պաշտոնավարումը, ճիշտ ասած, կատարվածի վերաբերյալ ես չեմ հասցել ծանոթանալ, որովհետև մենք ես ունեցել եմ շատ կարճ ժամանակահատված և… Ես դուք պետական նախարար էիք և մինչ այդ էլ բավականին բարձր պաշտոններ էիք զբաղեցնում, բնականաբար տեղյակ էիք երկրում տիրող իրավիճակին։ Տեղյակ է երկրում տիրող իրավիճակին։ Խոսակցություններին նաև։ Այո, տեղյակ է, իհարկե, ուղղակի նաև որպես պետնախարար ես կարճ ժամկետով եմ պաշտոնավարել և հիմնականում զբաղված էինք բնակչության հումանիտար իրավիճակը թեթևացնելու ուղղությամբ։ Մենք պարզապես չունեինք սովորական հաց և այդ ալյուրի պաշարները ձեռք բերելու ուղղությամբ մեծ աշխատանքեր իրականացնում և ընդհանրապես սննդով ապահովելու համար մեր բնակչությանը։
ինչ վերաբերվում է այդ գործարքներին, եթե դրանց մեջ կան ֆինանսական խախտումներ կամ ընդհանրապես հանցակազմ է պարունակում այդ գործընթացները, ես կխնդրեի համապատասխան հաղորդագրություն և պատրաստ եմ ինքս էլ դրա մասին համապատասխան հաղորդագրություն տալ և տալ հնարություն իրավապահ մարմինները դրանով զբաղվեն և պարզեն բոլոր իրողությունը։ Ինչ վերաբերվում է նաև այն հարցադրմանը, որ փաստաթղթեր են վարվել և ոչնչացվել են հետքերը, դա իրականությանը ևս չի համապատասխանում։ Մենք ունենք էլեկտրոնային բոլոր կրիչները և ծրագրերը, որոնք պահպանում են բոլոր այն անձանց տվյալները, ովքեր օգտվել են հիմնադրամներից, այլ վարկային կազմակերպություններից և բոլոր պարտավորությունների վերաբերյալ մենք ունենք տեղեկություններ։ Ինձ թվում է այդ խոսակցությունները տարածվում են այն պատճառով, որ և զինվորական ծառայությունում գտնվող մարդիկ և շատ այլ հիմնարկների աշխատողներ, երբ դիմում են համապատասխան կառույցներին Հայաստանում կամ երբ դիմում են մեր պաշտոնյաներին, չեն կարողանում իրենց փաստաթղթերը վերականգնել և նրանց պարզապես ասում են, որ չկա ինֆորմացիա։ Իսկապես այդպես է, ինֆորմացիա չկա, նրանք չեն կարող վերականգնել իրենց աշխատանքային գրքույկները, իրենց զինվորական գրքույկները։ Բոլոր այդ գործընթացները մեր կողմից քննարկվում է Հայաստանի Հանրապետության համապատասխան կառույցների հետ։ Իհարկե կա հնարավորություն և մենք բոլոր մեր ծրագրերը և ունեցած էլեկտրոնային բոլոր կրիչները տեղափոխում ենք և հատկացնելու ենք Հայաստանի Հանրապետության միգրացիայի ծառայությանը և իմ նշած կենտրոնների միջոցով, այդ թվում նաև դրան գործում են մարզերում, մեր բնակցությունը կարող են դիմել այդ հարցերով և ստանալ համապատասխան պատասխաններ։ Այդ գործընթացները հնարավոր են և առաջիկա պետք է կազմակերպեն։ Եթե պետական ապարատի աշխատողները գոնե վերջին աշխատավարձի հույս ունեն, ապա ինչ պիտի անեն նրանք, ովքեր բլոկադայի ընթացքում կորցրել են իրենց եկամտի աղբյուրը։ Ինչքան կարող են շարունակվել աջակցության ծրագրերը, ի վերջո մի օր էլ դրանք են սառեցվելու։ Բնակարանային խնդրի մասին էլ չեմ խոսում, մարդկանց հարցերը շատ են, բայց նրանք անգամ չգիտեն ում ուղեն, դուք հայտարարեցիք իհարկե կենտրոնի մասին, բայց մինչ այդ էլ չգիտեին ում ուղեն, որտեղ գնան, ինչ անեն, առջևում ձմեռն է, ոչ բոլորն են գործ գտել, բնակարանների վարձերը պիտի տան, հացի հոգս անեն, հագուստի հոգս անեն, ինչ անի հայրենազրկված, ունեզրկված մի ժողովուրդ, ընդ որում ձեր ընտանիքը այդ թվում է, որի առաջնորդը դուք եք։ Ինչ վերաբերում է ձեր հնչեցրած հարցերին, այո, դրանք շատ դժվար և մեր բնակցության համար շատ կարևոր հարցեր են, բայց ինչպես ես նշեցի, դրա ողջ պատասխանատվությունը դրանց այդ հարցերի լուծման վերաբերյալ իր վրա վերցրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ինձ թվում է առաջիկայում ևս կլինեն ծրագրեր կապված բնակարանների հարցերի լուծման հետ և դուք տեղյակ եք, որ իրականացում են մի քանի նաև ծրագրեր Արցախից բռնի տեղահանվածներին աջակցելու և իրենց ֆինանսական վիճակը բարելավելու ուղղությամբ։ Ես այլ բանկան նշեցի, որ մեր բնակիչները պետք է դիմեն համապատասխան կենտրոններ իրենց հարցերին լուծում և պատասխան ստանալու ուղղությամբ, նաև կնշեմ, որ մենք նաև տեղյակ լինելով մեր բնակչության այդ զգայուն հարցերին, փորձելու ենք առաջկայում նաև նույն քննարկումների շրջանակներում գտնել դրանց այդ հարցերի լուծումները Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների հետ։ Պարոն նախագահ, դուք խոսեցիք, ինչպես եվ խոստացել էիք, որոշ հարցերի պատասխաններ հնչեցին, որոշներինը ձեր խոսքով անվտանգության նկատառումներով ոչ կամ մասնակի, որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը պետք է լինի այն, որ սկսենք զբաղվել այն հարցերով, որոնք թույլ կտան ամրագրել մեր ժողովրդի Արցախից տեղահանված մեր քաղաքացիների հետ վերադարձը։ Դա մեր օրակարգային հարցերից մեկն է և
մենք պիտի սկսենք քննարկումներ, այդ թվում նաև ճանապարհների որոնումներ այդ հարցի լուծման համար։ Վերադարձը Արցախ, Արցախը ինչ կարգավիճակով։ Դա քննարկումների բանակցությունների հարց է, ինձ թվում է այդ հարցում վերադարձի հարցում բնակցության շագրգռված են տարբեր քաղաքական կենտրոններ, եվրոպական, ամերիկյան, ռուսական, դրանում շագրգռված է ինձ թվում է նաև Ադրբեջանը, որովհետև մեղադրանքներ են հնչում նաև միջազգային հանրությունից, որ իրենք նպաստել են այդ բնակության բռնի տեղահանմանը։ Եվ այդ հարցի շուրջ ինձ թվում է պետք է սկսել համապատասխան բանակցություններ։ Ոչ ազատ անկախ Արցախ դուք կվերադառնաք։ Ես ունեմ իմ պատկերացումները, ինչպիսին պիտի լինի Արցախի կարգավիճակը և ինչպիսին պետք է լինի Արցախը, որպեսի և ես որպես արցախցի և իմ ընտանիքը կարողանա վերադառնա։ Կարող եք ներկայացնել։ Ինձ թվում է դրա մասին դեռ վաղ է խոսել, որովհետև մեր մեծ աշխատանք է սպասում առջևում։ Ինձ թվում է առաջիկայում, որ մեզ հաջողվի նման ձևաչափ ստեղծել և գործը տեղափոխել այդ քննարկումների փուլը, իհարկե մենք խոսելու ենք դրա մասին նաև մեր հանրության հետ։ Այս պահին նման գործընթաց չկա, բայց նախադրյալներ ես տեսնում եմ, որ հնարավոր կլինի առաջիկայում սկսել այդ գործընթաց։ Եվ վերջում, եթե կա մի հարց, որը չտվեցի, բայց դուք կուզեիք խոսել այդ մասին, խնդրեմ, գուցե կարճ ուղերձ մեր ժողովրդին։ Կցանկանայի ես ասել մեր ժողովրդին, որ չնայած ստեղծված իրավիճակին, որ ունենք այսօր, շարունակել ապրել, ապրել, արարել Հայաստանի Հանրապետությունում, չմոռանալը, որ սա մեր հայրենիքն է, մեր արցախցիներին վայել կյանքով, վայել կարգապահությամբ, շարունակել ապրել։ Շնորհակալություն։